Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Արդեն մի քանի ամիս է, ինչ դերասան Խաչատուր Հունանյանն իր սոցիալական էջերում հայտնել է ծանր հիվանդության մասին։ Նրա պայքարը շարունակվում է, սակայն այս պահին, ինչպես երևում է, վիճակն այդքան էլ լավ չէ։ Ֆեյսբուքյան օգտատերերից մեկը գրել է հետևյալը. «Այս պահին կյանքի ու ծանրագույն պայքարի մեջ է մեր սիրելի դերասան Խաչատուր Հունանյանը։ Անասելի ցավեր, անքուն գիշերներ, նորից նշանակված ճառագայթային բուժումներ, բայց հույսը դեռ կենդանի է։ Նա միշտ ուժ է տվել մեզ իր արվեստով, իր ներկայությամբ, իր մարդ տեսակով։ Հիմա մեր հերթն է նրա կողքին կանգնելու։ Տարածենք, աղոթենք բոլորս միասին մեր սիրելի դերասանի համար։ Թող Աստված նրան ուժ տա հաղթահարելու այս փորձությունը, պարգևի առողջություն և լույս։ Հույսը չենք կտրում, հավատում ենք, որ նա կհաղթի», սոցիալական հարթակներում գրել էր ֆեյսբուքյան օգտատերերից մեկն ու հրապարակել Խաչատուր Հունանյանի լուսանկարը։ Իսկ մենք ձեզ ներկայացնում ենք այն վերջին տեսանյութը, որով դերասանը կիսվել էր իր սոցիալական էջերում։ Բարի ողջույններս, իմ շատ սիրելի հետևորդներ, ընկերներ, բարեկամներ, հուսամ լավ եք բոլորդ։ Նույնը չեմ ասի իմ համար, բայց շատ կարճ եկել եմ եթեր անեմ, մի հատ ձեզ ասեմ ինչ է կատարվում, որ դրանց հետո ավելի ճիշտ գնա իմ բուժման հերթական բարդ ճանապարհը, որի մեջով որ ես անցնում եմ։ Ուրեմն ասեմ, որ Գերմանիայում Cyber Knife-ը իրականացվեցին, վառվեցին 3 հատ մեծ լիժեններ, մետաստազներ, որոնք ոսկորների մեջ էին գլխի վրա։ Մազերս մի քիչ թափել էր, հետ է եկել արդեն ստեղես մասերս։ Կներեք ցուրտ առավոտ գլխակողում իրավունք չունեմ մրսելու։ Ես Գերմանիայից հետո թոքաբորգ տարա ու շատ բարդ պրոցես էր, ճիշտ ասած, եկա ստեղ անցա բրոնխոսկոպիայի մեջով, որը որ գիտեք ոնց է կամերայով մտնում են մեջից մաքրում են թոքերը, շատ բարդ միջամտություն էր, ամենայն դեպս անցա դրան մեջով ու թթվասնային քաղց ունեի, իհարկե դեռ չեմ հիմնականում հանել ես շլանգը մի շրաուկությամբ եմ շնչում, բայց եթերի ժամանակ հանեցի, որպեսզի տպավորություն չստեղծեի, որ առնցրը կարող նաև մեռնեմ, չէ, այդպես բան չկա, բայց ուզում ասեմ սա կարգավորում է այդ բրոնխոսկոպիայից հետո, որպեսզի թոքերը 100%-անոց սկսի հետո աշխատել, հələ որ սրա օգնության կարիքը ունենք։ Ուրեմն ասեմ, որ փոխել եմ հիվանդանոցս, Սիդրսայնն է դարել իմ նոր հիվանդանոցը, նոր բժշկական խմբի հետ եմ աշխատում, շատ խելացի պրոֆեսորների հետ ենք աշխատում, ովքեր արդյունքներ են գրանցել իրենց բուժումներ տալու ընթացքում, իրենց կարիերայի ընթացքում մենք ճշտումներ կատարել ենք, որ նորմալ մարդկանց հետ ենք հիմա աշխատելու։ Այնպես որ դուխով ենք, ամեն ինչ նորմալ է, ես ուղղակի եկել եմ ասեմ, որ անցնում եմ շատ բարդ պրոցեսի մեջով, դժվար եմ շնչում, դժվար եմ տեղաշարժվում, որովհետև Cyber Knife-երի ընթացքում Գերմանիայում էլի վնասվել է իմ ներվը, սայադիկ, որը որ չի թողում նորմալ քայլեմ, երբեմն դիմում եմ այս այլակի օգնությանը, տեղաշարժվելուց հիմնականում շատ չեմ կարող քայլեմ նորմալ, բայց սրանք ժամանակավոր բաներ են։ Եվս մի կարևոր բան, 3 հատ մետաստազ հայտնվել է ձախ աչքիս մեջ, որը որ մենք երբեք չենք մտածում, որ այդպես բան կարող լինի, բայց կտրուկ վատացավ ձախ աչքիս տեսողությունը, եկավ աչքի բժիշկ հիվանդանոցում, ստուգեց ու մենք հասկացանք, որ մետաստազ կնավ իմ աչքի մեջ, մի հատ մեծ, 2 հատ փոքր։ Ամենայն դեպս քիմիայի դեղերը խմում ենք, ամեն ինչ նորմալ է, սա ընթացքն է այս հիվանդության, չենք իմանում ամեն անգամ որտեղ դուրս կգա, ինչ կլինի, բայց հավատացած պետք է լինենք, որ ամեն ինչ լավ է լինելու, այնքան պետք է պայքարենք, ինքը պետք է հայտնվի, մենք սատկացնենք։ Տենց որ էլի մնում ենք շատ դուխով, չենք հիասթափվում, շնորհակալ եմ ձեր աղոթքների համար, ձեր բարևների, ձեր բարոյա հոգեբանական աջակցության համար, ձեր ֆինանսական աջակցությունների համար, ես մինչև երկինք շնորհակալ եմ ձեզ բոլորիդ։ Պոզիտիվ եղեք, ժպտացեք, լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, ես ոնց դուխով եղել եմ, տենց է դուխով գնալու եմ առաջ, մինչև վերջ, կապ չունի, մինչև վերջի հատիկը սրա սպանելու պետք է գնամ առաջ, ու օրինակ ծառայեմ բոլորին, որ կյանքը շարունակվում է ու սիրուն բան է, հենց որ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, ամենալավն ու բարին եմ մաղթում, միշտ օր եթերներ։
The Community հաղորդման հերթական զրուցակիցը դերասան Խաչատուր Հունանյանն է։ Star News.am հետևեց զրույցին, որի ընթացքում դերասանը բաց ու անկեղծ խոսեց իր ծննդավայրի մանկության, Միացյալ Նահանգներ տեղափոխվելու եւ այնտեղ կարիերա ստեղծելու ճանապարհի մասին։ Զրույցը սակայն առավել խորքային եւ հուզիչ դարձավ այն պահին, երբ անդրադարձ եղավ դերասանի առողջական վիճակին եւ քաղցկեղի դեմ իր պայքարին։ Վերջին ամիսների ընթացքում համացանցում ակտիվորեն քննարկվում էր Խաչատուր Հունանյանի հիվանդության թեման, ինչի կապակցությամբ հաղորդավարի հարցին դերասանը մանրամասն ներկայացրեց իր բուժման ընթացքը։ Նրա խոսքով, մինչև Գերմանիա մեկնելը վիճակը բավականին ծանր էր։ Քաղցկեղն ազդել էր ոսկրային համակարգի վրա, ինչի հետևանքով քայլելն ու շարժվելը զգալիորեն սահմանափակվել էին, սակայն Գերմանիայում ստացած բուժումը, ռադիացիաներն ու համապատասխան բժշկական միջամտություններն արդեն տվել են իրենց դրական արդյունքը։ Դերասանը նշեց, որ այժմ ինքնազգացողությունը օրեցօր բարելավվում է, թեև փետրվարին նրան սպասվում է հերթական ստուգումը, հասկանալու համար բուժման հաջորդ փուլերը։ Չնայած անցած դժվարություններին, Խաչատուր Հունանյանի խոսքից զգացվում էր անսասան հավատն ու հույսը։ Զրույցի կարևոր առանցքներից մեկը Խաչատուր Հունանյանի հոգեվիճակն ու տրամադրվածությունն էր։ Նրա խոսքով ամենակարևոր գործոնը հիվանդության ընթացքի վրա մարդու մտածողությունն է։ Քաղցկեղը մահապատիժ չի, դա վճիռ չի ոչ մեկի համար։ Քաղցկեղի բարդացման ամենամեծ պատճառը մարդու տրամադրվածությունն է այդ հիվանդության հանդեպ։ Գերմանիայում ես մի բան սովորեցի. դա կարելի է ընդունել գրիպի պես հիվանդություն։ Պարզապես չպետք է ներշնչել, ինքդ քեզ պետք է լավատես լինել, ասաց նա։ Խաչատուր Հունանյանի խոսքով, եթե մարդը ցանկանում է ապրել, հավատում է եւ չի հանձնվում, ապա հիվանդությունն աստիճանաբար նահանջում է։ Հավելենք, որ դերասանը նաև իր սոցիալական հարթակներում պարբերաբար տեսանյութեր է հրապարակում, որոնցից մի քանիսն առաջարկում ենք դիտել հենց այս հոլովակում։ Սիրելի հետևորդներ, ես նոր հետ վերադարձա հիվանդանոցից եւ փոխվեց իմ քիմիայի դեղամիջոցները, քանի որ տվյալ դեղամիջոցը նպաստել է, որպեսզի մետաստազները առաջ չգան, բայց չի նպաստել, որպեսզի հետ գնան թոքերի մեջից, այնց որ փոխվեց դեղամիջոցը, ավելի էֆեկտիվ բան նշանակեցին, հիմա պետք է շարունակենք տվյալ դեղամիջոցը։ Հաջորդ update-ը կանեմ ամսի 16-ին, երբ որ CyberKnife-ի գործողությունը սկսվի։ Լավ մնացեք։ Ողջույններս, սիրելի հետևորդներ, բարեկամներ։ Ես գտնվում եմ իմ կլինիկային կից Radiology դեպարտամենտում, եկել եմ MRI լինեմ, որպեսզի հասկանամ CyberKnife-ը սկսում ենք վաղը թե մյուս օրը, այսօր պետք է նկարենք, քննարկենք եւ հասկանանք, թե ինչպես են այրում անելու գլխի ողնաշարի աճուկի շրջանում։ Ասի քանի մի 10 րոպե ժամանակ ունեմ, ձեր հետ կիսվում թե ինչ է կատարվում։ Երեք մեր մոտ լավ ձուն է եկել, հիմա էլ հալում արդեն։ Մի քիչ լավ էր, ստեղ ձուն տեսանք, ձունն էլ առողջության նշան է։ Հուսամ բոլորդ լավ եք, ամեն ինչ լավ է, տրամադրությունը լավ է։ Տարածեք այս վիդեոն post եմ անելու, ձեր post-երը ինձ ահագին օգնել են գումարը բարձրացնելու համար, որպեսզի այս գործողությունը հնարավոր դառնա։ Նախորդ շնորհակալ եմ բոլորից հետ ու Աստված բոլորիս հետ։